Նախագահ, մենք ձեր հետ միասին մեծ ու ծանր ծրագիր ենք իրականացրել ժամանակին։ Ու հետո ձեր նախագահության վերջին ժամանակ, այսպես կոչված հույսիս հարավի ծրագիր էիք մտածում։ Գաղափարը մերն էր այն ժամանակը։ Գաղափարը։ Ու այդ գաղափարը հետո շարունակվեց։ Հիմա իմ համար հարցը, եթե դուք լինեիք, այդ վիճակը կլիներ, այդ հույսիս հարավ կոչվածի վիճակը, թե այն նույն մեթոդով իրականացնենք այն բարդ։ Ես կարող եմ ասել, ինչ կանեի հույսիս հարավի հետ։ Ես ինչ կանեի հույսիս հարավի հետ։ Դա եք ուզում լսել։ Այդ գիտեք ինչու՞ նաբանը, պարոն նախագահ, ստացվում է, որ մեր մասնագետները հետո տակ։ Հա։ Մենք մասնագետ չունենք։ Չունենք։ Դրսից բերում են միջին կլասի մասնագետներ։ Նրանց ասածները, այսպես կոչված հալածյուղի նման ընդունում են, պահում են մեր երկրում, բոլոր ծախսերը հոգում ենք այդ մասնագետի համար։ Հասկացա։ Ու մեր մասնագետներին օգտագործում են, ու ստացվում է, այն ինչ որ տեսնում ենք։ Մենք շատ ավելի մեծ ծավալի ճանապարհաշինարարություն ենք արել ժամանակին և արել ենք մեր ուժերով։ Ես համոզված եմ, որ այդ պոտենցիալը մենք ունենք։ Եվ այն ժամանակ բոլոր ընկերությունները թարմացրել են իրենց տեխնիկա, մենք ինչ էինք ասում, օրինակ, ասֆալտի տենդերի, ասֆալտանելու տենդերը չես կարող մասնակցել, եթե լազերային այդ հարթիչ սարքը չունես։ Այդ մարդիկ միանգամից, քանի որ նաև լիզինգի հարցերն ենք լուծել, այն ժամանակ էր լուծվել, միջև այդ լիզինգային բան չկա, որև մարդիկ հնարավորություն ունեին լիզինգով սարքը բերել, հնարավորություն ունեին բանկերի հետ հարաբերություններ ձևավորել և բոլոր այդ կազմակերպությունները թարմացրել են իրենց նյութատեխնիկական բազան։ Կարը նաև ուրիշ ճանապարհ, սենց ուրիշ տեղից բերել, այդ դեպքում մեր այդ կազմակերպությունները ուղղակի կմեռնեին։ Սենց միայն փոսկապող, սենց ասֆալտով փոսկապող կազմակերպություններ կդառնային, կմնային։ Բայց փոխեցինք։ Հիմա մենք ուզում ենք սեփական այդ հզորությունները ունենալ, թե չենք ուզում, իհարկե պետք է ունենանք։ Եվ բոլոր այն տեղերը, որտեղ մենք այդ հնարավորությունը ունենք, պետք է փորձենք մերոնցով անել, մեր հնարավորություններով, եստեղ որևէ կասկած չունեմ։ Եթե կա ինչ-որ կտոր, որտեղ կարիք կա այլ, սենց ինչ-որ այլ մոտեցման, կարելի այդ կտորի վերաբերալ, քննարկում ունենալ և հրավիրել։ Կարող է դա լինի սուպադրյադի ձևով, կարող է լինի հատուկ ծրագրի ձևով,